Բարևձեզ, այսօր CV-ի Երևի եթերում զրուցելու եմ տարածաշրջանային հարցերով փորձագետ Ամեն Պետրոսյանի հետ։ Բարևձեզ, պարոն Պետրոսյան։ Բարևձեզ։ Պարոն Պետրոսյան, սկսենք Ադրբեջանի վերջին գործողություններից, դիվերսիոն հարձակումներ տեղի ունեցան Արցախում։ Սա այն ֆոնին, պարոն Պետրոսյան, երբ միջազգային հանրությունը, հիմնականում արևմտյան մեր գործընկերները խոսում են Ստեփանակերտ, Բաքու երկխոսության անհրաժեշտության մասին, խաղաղության պայմանագրի ստորագրման մասին, ինչ է անում Բաքուն։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Բաքուն անում է այն, ինչ ծրագրել է մեծ հաշվով։ Դուք ձեր հարցում լավ նշեցիք, միջազգային գործընկերները խոսում են, փաստացի խոսքը բավարար չէ Բաքվին ավելի կառուցողական հում բերելու համար, բայց նաև մենք տեսնում ենք, որ միջազգային և գործող մեխանիզմները, այսինքն միջազգային իրավակարգը, միջազգային հարաբերությունների համակարգը մի կողմից, մյուս կողմից առանձին դերակատարներ, որոնք շահեր ունեն այս տարածաշրջանում, չեն ցանկանում կամ պատրաստ չեն կամ անգամ հնարավորություն չունեն Բաքվի վրա համապատասխան ճնշումներ գործադրելու, նրան ավելի կառուցողական հուն բերելու, մեր տարածաշրջանային անվտանգային միջավայրը ավելի բարելավելու հարցում, այսինքն ասել կուզեմ, որ փաստացի գործող աշխարհակարգի փոփոխության գործընթացը, իրավակարգի փոփոխության գործընթացը, տարածաշրջանում ընթացող զարգացումները օգտագործում են համակողմանորեն օգտագործում են Ադրբեջանի կողմից միաժամանակ տարբեր ճակատներում արդյունավետ գործելու և իր առջև դրված նպատակներին քայլ առ քայլ գնալու, այսինքն չկա անգործուն մեխանիզմներ, դրանք և միջազգային հարաբերությունների համակարգի հետ կապված և հատկապես որը շատ կարևոր է Հայաստանի և Արցախի ռազմական ներուժի հետ կապված մեխանիզմներ, որոնք կարողանան կանգնեցնել, պարտավորեցնել Բաքվին, ուրեմն ավելի կառուցողական գործելու փոխզիջումների ճանապարհով խաղաղության և տարածաշրջանում կապակայության ապահովման գնալու։ Պարոն Պետրոսյան, մի տեսակ չենք չափազանցնում Բաքվի դերը, որ նշում ենք միջազգային գործընկերները հնարավորություն չունեն զսպելու, անում է այն, ինչ ուզում է, շատ չենք ուրճացնում Բաքվի այդ ազդեցությունը։ Դե եթե շատ ենք ուրճացնում, ապա մենք պետք է հիմա քննարկելու թեմա չունենանք, չէ՞, բայց մենք տեսնում ենք, որ միգուցե շահերն են համընկնում Բաքվի հետ, ոչ թե չեն կարողանում, այլ դե դրա համար եմ ասում, երբ որ ասում եմ չեն ցանկանում, նաև այդ շահերի համընկումը նկատի ունեմ։ Տեսեք, մի կողմ թողնենք առանձին դերակատարներին, հա, ամենակարևոր իրողությունը դա ՄԱԿ-ի արդարության դատարանի կայացած վճռի կայացումն էր, որը և դրա ապահովման գործընթացը, որը փաստացի մինչև այսօր տեղի չունեցել, հա։ Բայց դրանից հետո, օրինակ, Շոլցը հայտարարեց, որ խաղաղ կարգավորումը պետք է լինի թե տարածքային ողջականության, թե ինքնորոշման սկզբունքների հիման վրա։ Շատ լավ, հայտարարությունները մի բան են, բայց դրանց տակ եղած բովանդակությունը քայլերով, այսինքն այդ հայտարարությունները կյանքի կոչելու մեխանիզմները և դրանց իրականացնելու ցանկությունն ու կարողությունը բոլորովին այլ բան են։ Ես այսօր 1-2 դերակատարի հայտարարություններ եմ տեսնում, որ դրանք իրականություն են դառնում, ցավոք սրտի երկուսն էլ մեզ ոչ բարեկամական երկրների առաջնորդներ են, մեկը Ադրբեջանի նախագահն է, մյուսն էլ Թուրքիայի նախագահը, այսինքն նրանք ասում են և փորձում են գնալ իրանց ասածն իրականացնելու հետևից, խոսքը մեր տարածաշրջանի մասին է, ցավոք սրտի։ Այսինքն կարող ենք արդյունագրել, որ միջազգային մեր գործընկերներին այնքան էլ ձեռնտու չի տարածաշրջանում խաղաղությունը, կամ այնքան ձեռնտու չի, որ այդքան ջանքեր գործադրեն։ Ձեռնտու է խաղաղությունը, պարզապես նրանք այսօր ունեն այլ առաջնային խնդիրներ, խոսքը Ռուսաստանի դեմ դիմակայությունն է, և այստեղ իրենց ավելի առարկայական քայլերով չեն ուզում իդեմս Ադրբեջանի և Թուրքիայի ձեռք բերել, եթե ոչ համախոհներ, ապա հակառակորդներ հատկապես, հա, առանց այն էլ արևմուտքը այսօր բավականաչափ դժվար է մարսում այն հանգամանքը, որ Թուրքիան չի միանում հակառուսական այդ արշավին, կամ
նրանց համար ադրբեջանի հետ հարաբերությունները կարևոր են, որտեղ չեն ցանկանում այստեղ ադրբեջանին վերածել ռուսական պլացդարմի, հա, ադրբեջանի հետ հարաբերությունները կարևոր են, որտեղ այստեղ Ռուսաստան ունի ներկայություն, խոսքը հատկապես Արցախում խաղապահների տեսքով է, և պետք է օգնել Ադրբեջանին Ռուսաստանի ազդեցությունը թույլատնելու։ Ադրբեջանը կարևոր է նրանց համար, որտեվ այն վերածվել է հակաիրանական լրջագույն պլացդարմի, և Ադրբեջանի իշխանությունները չեն էլ թաքցնում դա, այսինքն մի քանի ուղղություններով կա շահերի համադրում, և միջազգային հանրությունը իր համար շատ ավելի առարկայական հարցեր ունենալով այս օրակարգում, դա կրկնում եմ, նույն Ռուսաստանի դեմ քաղաքականությունն է, Իրանի դեմ քաղաքականությունն է, չի ցանկանում իդեմոս Ադրբեջանի և Թուրքիայի, որոնք այս տարածաշրջանում շատ կարևոր ուրեմն խաղացողներ են, զրկվել համախոհներից առնվազն, եթե չասեմ, որ դրամադրել իրենց դեմ։ Կարող ենք նաև Պետրոսյան արձանագրել, որ խաղաղությունը, եթե արևմուտքը նապե այն բերի, դա կաջակցի նաև Ռուսաստանի, որովհետև Ռուսաստանն է, չէ, այստեղ դերակատարը, խաղապաններ ունի եւ այլն Արցախում հատկապես, եւ եթե արևմուտքը կարողանա այդտեղ պահել այն վիճակը, որ հիմա կա, այսինքն ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, բախումներով մերթ ընդմերթ, ապա սա Ռուսաստանի դեմ կլինի ըստ էության, եւ սա ձեռնտու է արևմուտքին։ Ձեր ասած իհարկե իդեալական տարբերակ է, բայց ցավոք սրտի նման կերպով քաղաքական գործընթացները չեն ընթանում, այսինքն խաղաղություն բերելը միայն այսպես… Չես, հակառակը նկատի ունեի, որ այս թոնն այս վիճակը, որ պատերազմ, ոչ պատերազմ է, ոչ խաղաղություն է, ոչ անկայուն վիճակ է, և սա ձեռնտու է արևմուտքին, որովհետև Ռուսաստանի դեմ է աշխատում։ Տեսեք, իրավիճակային առումով իհարկե տրամաբանություն կա ձեր ասացի մեջ, բայց արևմուտքի ռազմավարական նպատակներից մեկը այս տարածաշրջանը ռուսական և իրանական ազդեցությունից ազատելն է, իսկ այդ ազդեցությունը կարող է չլինել միայն այն դեպքում, եթե այս տարածաշրջանը լինի խաղաղ, այսինքն արևմտյան քաղաքականության տրամաբանությունը հետևյալն է, որքան այս տարածաշրջանում կան խնդիրներ, այնքան այս տարածաշրջանում մեծ է ուրեմն Ռուսաստանի ներգրավման հնարավորությունը որպես տարածաշրջանին հարևան ուրեմն եւ այստեղ կենսական շահեր ունեցող խաղացողի, այսինքն այս տարածաշրջանում Ռուսաստանի եւ Իրանի ներգրավվածությունը չի լինի, եթե այստեղ լուծվեն բոլոր հիմնական խնդիրները, իսկ դա հիմնականում Հայաստան-Ադրբեջան և Հայաստան-Թուրքիա խնդիրների հետ կապված է։ Տեսեք, դիցուք, եթե այս տարածաշրջանում խնդիրները լուծված լինեն, օրինակ ռուս խաղապանների ներկայությունը այստեղ այլևս ներկայացում չունենա։ Ինչու արևմուտքը բավարար ջանքեր չի կործադրում, որ այդ խաղաղությունը կայանա։ Որովհետև չի կարողանում, որովհետև իր համար կրկնում եմ, կան այս պահին շատ ավելի կարևոր տարածաշրջաններ, այսինքն այնպես չէ, որ չի ցանկանում, այս պահին պետք է միանշանակ նշել, որ աշխարհում չկա միանշանակ որևէ միջազգային կառույց կամ որևէ միջազգային դերակատար, որը ունի այսպես բացարձակ հնարավորություններ այս տարածաշրջանում խաղաղություն ապահովելու, հա, կայունություն ապահովելու, անկամ Ռուսաստանի Դաշնությունը, որը նաև իր մրցակիցների հետ մրցապայքարում կարողացավ 2020 թվականի պատերազմը դադարեցնել, հետո չկարողացավ այդ բավարար կայունությունն ապահովել։ Այո, դուք ճիշտ եք, որ այստեղ այս տարածաշրջանում ինչ տեղի ունենում, դա նաև Ռուսաստանի շահերին է դեմ, նրա հեղինակությանը, նրա դիրքերին է հարվածում, այնպես որ Ռուսաստանը ևս այս պահին գոնե պետք է շահագրգռված լիներ, որպեսզի այս տարածաշրջանը լիներ հնարնս կայուն, որովհետև եթե լիներ կայուն, արևմուտքի ներգրավվածություն չէր լինի, և ինքը կարողանար միջնորդական ձևաչափերով այստեղ իրավիճակը վերահսկելի պահել, բայց տեսնում ենք հակառակ պրոցեսը, բայց դրա պատճառը ոչ թե արևմուտքն է, ոչ թե Ռուսաստանն է, այլ Ադրբեջանն է և իհարկե Թուրքիան, ավելի ճիշտ Ադրբեջանը ունենալով Թուրքիայի աջակցությունը, որը փորձում է օգտվել ստեղծված իրավիճակից և առավելագույն օգուտներ քաղել, այսինքն Ադրբեջանն է գնում Արցախում իրավիճակը լարելուն, Ադրբեջանն է գնում Լաչինի միջանցքը արգելափակելուն, այսինքն Արցախի հիմնախնդիրը իր ուզածով, այսինքն հայաթափելու միջոցով լուծելուն, Ադրբեջանն է գնում Հայաստանի նկատմամբ
անընդհատ սահմանային տարածքային հավակնություններ ներկայացնելու ճանապարհով անգամ դրան ուղված կոնկրետ քայլեր իրականացման պարբերաբար ռազմական էսկալացիաներ հրահարելու եւ այլն եւ պարզապես կրկնում եմ օգտվում է այն միջազգային եւ տարածաշրջանային իրավիճակից որ որևէ գործում միջազգային մեխանիզմ կամ դերակատար չկա որ կգնա եւ կկանգնեցնի Ադրբեջանի բռնապետական վարչակարգին որպեսզի նա չափակայունացնի այս տարածաշրջանը Այսօր առավոտյան պարոն Պետրոսյան ադրբեջանական ադրբեջանի պաշտպանության նախարարությունը թե արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն են տարածել որ Հայաստանը հրադադարի ռեժիմը խախտել է Հայաստան-Ադրբեջան սահմանին Եվ մենք տեսնենք, որ անընդհատ Բաքուն հարձակումներից առաջ ինֆորմացիոն տեղեկատվական այդ պատրաստումներ անում է։ Հնարավոր է, որ սա հերթական այդ հարձակումից առաջ նախապատրաստական քայլերն են։ Ես իհարկե չեմ բացառում, Ադրբեջանը պատրաստում է որոշակի լարվածության։ Օրինակ տեսեք, ամենը երեկվա դեպքը, հա, ասել, որ այն այդ սադրանքը անկանխատեսել էր, իհարկե միամտություն կլինի, այսինքն բավարար հիմքեր կային անկանխատեսել, որ Ադրբեջանը գնալու է նման սադրանքի, դա եւ Ադրբեջանի տարածած պաշտոնական հաղորդագրությունները եւ պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարությունների մակարդակով եւ դրան զուգահեռ ծավալված քարոշչական արշավը դրա վառապացույցն օրինակ տեսեք նշում էր երկու հայտարարություններն էլ Լաչինի Միջանցքի հայկական կողմից ռազմական մատակարարումների համար օգտագործման այո հերթական փորձ, այսինքն ճանապարհի շրջացման եղանակով, հա, այլ այն ոչ այն հիմնական ճանապարհը, որը ներկայում շրջափակված է, որը ներկայում արգելափակված է, խոսում էր դարձել անցակետեր, Լաչինում անցակետեր տեղադրելու մասին, խոսում էր Հայաստանի կողմից շարունակող ռազմական մատակարարումների մասին, անգամ ականների տեղափոխման մասին, այսինքն սրանք հստակ ցույց են այն բանը, որ Ադրբեջանը չի մարսում, օրինակ ՄԱԿ-ի արտադրության դատարանի կայացած որոշումը առ այն, որ Ադրբեջանի փաստերը այստեղ հայկական կողմից ականներ տեղափոխելու մասին բավարար չեն, չի մարսում Ռուսաստանի դաշնության արգոսնախարի հայտարարություն այն մասին, որ Լաչինում անցակետեր չեն տեղակայվելու, հա, եւ շարունակում է նման կերպով սադրել իրավիճակը եւ դրանից հետո երեկո միջադեպից հետո եւ ակնհայտ էր, որ հենց ադրբեջանական կողմն է խախտել, նրանք շարունակում են եւ նաեւ ունենալով կորուստներ, ընդ որում այս պարագայում գուցե եւ համաչափ կորուստներ 3 զոհ մեր կողմից է եղել, 3 զոհ էլ նրանց կողմից է եղել, ընդ որում հետաքրքիր, որ զոհերից մեկը նրանք ներկայացնում են, որ ոչ թե այդ միջադեպի կամ իրենց ահաբեկչական հարձակման արդյունքում է եղել, այլ ականի վրա է պայթել, հա, հասկանու՞մ եք։ Ուստի այստեղ կան հստակ քարոշչական ուղերձներ, որոնք խոսում են այն մասին, որ Ադրբեջանին չեն բավարարում ներկա միջազգային ուրեմն ճնշումները կամ միջազգային թեկուզ ոչ այդքան առարկայական, բայց խոսույթը քայլերը, որոնք փորձում են այսպես գուցե որոշ հարցերի շուրջ նույն Լաչինի միջանցքի հետ կապված ավելի հասցեական լինել, հա, եւ Ադրբեջանը փորձում է սրել իրավիճակը ցույց տալու համար, հատկապես ներքին լսարանին ցույց տալու համար, որ տիրապետում իրավիճակին եւ այսօր միջազգային որևէ խաղացող եւ դերակատար եւ մեխանիզմ չի կարող Ադրբեջանին պարտադրել մի լուծում, որը չի բխում, ուրեմն չասեմ էլ անգամ Ադրբեջանի շահերից, այլ այնտեղ իշխող բռնապետական վարչակարգի շահերից։ Պարոն Պետրոսյան, Տոլվոկ Կլարա հերթական անգամ Բաքվում էր, սա պլանավորված հանդիպում էր եւ զուգադիպեց այս դեպքերի հետ եւ այնտեղից նշեց, որ նորից խաղաղության մասին խոսեց, որ բանակցությունների անհրաժեշտության մասին խոսեց, ինչին շատ խիստ տոնով արձագանքել է Արտակ Պեգլարյան, նշելով, որ իր անվստահությունը Կլարի նկատմամբ ավելի է խոանում ադրբեջանական հանցագործության նրա ռեակցիայի պատճառով, նա կամ սիրողական դիվանագետ է, կամ ադրբեջանական ուղեղի լվացման տակ է, կամ կոռումպացված չինովնիկ է, եւ կամ եվրոպական արժեքների շահերի եւ մարդու իրավունքների շեղված ընկալումներ ունի, բոլոր 4 տերով տաբերակների դեպքում փոփոխություններն անհրաժեշտություն են, այսինքն Կլարի փոփոխությունը։ Ինչու է պայմանավորված նման օրինակ կոշտ արտասխանը բանակցություններին կամ Տոլվոկլարի այդ հայտարարությանը։ Այն դեպքում, երբ որ օրինակ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի դեպքում այդ արձագանքը չկա եւ պակաս առիթը չկա, թե
բացի նրանից, որ խաղապաները ըստ էության չեն կանխել այդ միջադեպը, նաև հաղորդագրությունները, երբ դիտեցինք, չկար այդ միջադեպի վերաբերյալ որևէ հաղորդագրություն պաշտպանության նախարարության կայքում ռուսական։ Այստեղ հարցը բազմաշերտ է, նախ այն, որ պարզ է Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը մեր տարածաշրջանում, նա որևէ կերպ իր հրապարակային քաղաքականությամբ չի ցանկանում խնդիրներ առաջացնել Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունը։ Հայաստանի դեպքում չի խոսակցում, մենք միասին նաև առիթ ունեցել ենք խոսելու, որ Ռուսաստանի Դաշնությունը մեր տարածաշրջանում հստակ ուղեգից ունի, դա որևէ կերպ Ռուսաստան-Ադրբեջան և Ռուսաստան-Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունները որևէ կերպ չվնասելն է, սա առաջին։ Սրանով է պայմանավորված, որ ռուսական, այսպես ասենք, միակողմանի հրապարակային քաղաքականությունը, որը բնականաբար և օբյեկտիվորեն հատկապես Հայաստանում առաջացնում է դժգոհությունը։ Բայց պարոն Պետրոսյան, այստեղ ավելացնեմ, մնացած բոլոր դեպքերում իրենք այդ հաղորդագրությունը տարածում էին, բացի այդ, այս դեպքում երկու կողմերն էլ, թե Հայաստանը, թե Ադրբեջանը, տարածել են այս միջադեպի մասին, ունեն զոհեր և այդ միջադեպի մասին չգրել են, ուղղակի անտրամաբանական։ Համաձայն եմ, Ռուսաստանի հետ կապված վերջին շրջանում շատ քայլեր կան, որոնք անտրամաբանական են, բայց վստահ եղեք, այստեղ իրենք չեն կարող միակողմանի նշել, որ Ադրբեջանն է գնացել ահաբեկչական հարձակման, մյուս կողմից չեն էլ կարող նշել, որ Հայաստանն է, այո, սադրել, հայկական կողմը սադրել, որովհետև առանց այն էլ Արցախում էլ մենք ականատես ենք լինում արդեն իսկ հակառուսական տրամադրությունների աճի, հա, գոնե Արցախի վերջին պաշտոնական կոչերը ավելի միջազգայնացնելու այս տարածաշրջանում խաղաղության ապահովման մեխանիզմները արդեն իսկ Ռուսաստանի շահերի դեմ են, հա, սա առաջին։ Հիմա ինչ վերաբերում է Տոյվո Կլարին, ապա նրա հայտարարությունները դիվանագիտական հարթության մեջ են, այլ ավելբան նա բնականաբար չի կարող ասել, նա ներկայացնում է Բրյուսելյան միջնորդական հարթակը և նրա խնդիրն է ապահովելու այդ հարթակի կենսունակությունը։ Մեզ պետք է այդ հարթակը, պարոն Պետրոսյան։ Մեզ պետք են բոլոր հնարավոր հարթակները, որոնք կարող են այս բարդագույն աշխարհակահաղական իրավիճակում Բաքվի վարկը ավելի կանխատեսելի պահել։ Պարոն Բեգլարյանի հայտարարությունը այսպիսին։ Պարոն Բեգլարյանը Արցախում արդեն նախկին պաշտոնյա է, եւ նա կարող է, եւ նա Արցախն է ներկայացնում, եւ նա կարող է նման կոշտրետ հրաբանություն կիրառել, ես էլ անգամ որպես շարքային քաղաքացի հաճախ պարզապես ծաղրում եմ Կլարի հայտարարությունը, որոնք իմ համար պարզապես ծիծաղելի են, անգամ ոչ փորձագետ որպես քաղաքացի, բայց իհարկե փորձագիտական մակարդակում վերլուծությունը այլ է, հա, նա այլ կերպ կան հավասար, այսպես հնարավորս հավասարակշռված դատողություններ անել չի կարող, որտեղ նրա համար շատ կարևոր է իր ներկայացած միջնորդական ձևաչափի կենսունակության ապահովումը։ Եթե Կլարի հայտարարությունները այն լինեն, վստահ եղեք, որ Ադրբեջանը կարող էր գնալ Բրյուսելյան հարթակը բոյկոտելու ճանապարհով, իսկ նման կերպով փաստացի Բրյուսելը կունենա ռազմավարական կորուստ։ Իսկ մենք պետք է հաշվի առնենք, որ յուրաքանչյուր աշխարհակահաղական դերակատար, միջազգային դերակատար և դրա ներկայացուցիչ առաջին հերթին փորձում է խոսել իր շահերի տիրույթում, հա, այլ բան է, որ եթե լինեն առանձին բանակցություններ, օրինակ Հայաստանի և նույն Կլարի, Հայաստան ներկայացուցիչների և Կլարի միջև, պետք է հայկական կողմը հենց հասցեական արձագանքներ պահանջի և ընդ որում և Կլարից և ուրեմն նաև Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչներ, այսինքն մեր քաղաքական ուղեգիծը այդպիսին պետք է լինի, նրանցը պարզ է հավասարակշռության հնարավոր այսպես ապահովումը, Ադրբեջանինը պարզ է Հայաստանին մեղադրելը և ինչ-որ նաև միջազգային տարբեր գործընկերներին օգտագործելով Հայաստանին անընդհատ զիջումներ, միակողմանի զիջումներ պարտադրելը։ Պարզապես այստեղ այս իրավիճակը նման շատ ավելի խայտաբղետ, իրավիճակին խայտաբղետ տեսք է տալիս գործող ուրեմն աշխարհակահաղական փոփոխությունների պրոցեսը, աշխարհակարգի և իրավակարգի փոփոխության պրոցեսը, որը նախկինում եղած որևէ
միջազգային կենսունակ, միջազգային մեխանիզմ, միջազգային մեխանիզմ դերակատարումը եղած շահերի հավասարակշռության իրողությունները խախտել է։ Տեսեք, Ադրբեջանը խոսում էր, որ խոսի երկխոսի Ստեփանակերտի հայ բնակչության հետ եւ նշում էր, որ Տաչյանը Ռուբեն Վարդանյանին, որովհետեւ ինքը արցախցի չէ եւ այլն։ Հիմա Ռուբեն Վարդանյանը չկա, բանակցությունների իմիտացիա կարծես մի պահ եղավ վերջին օրերի ընթացքում, ինչ որ կենցաղային թեմաներ քննարկվեցին եւ եղավ այս միջադեպը։ Կստացվի արդյոք այդ բանակցային հարթակը ստեղծել եւ միջազգային հանրությունը ինչ դերակատարում պետք է ունենա այստեղ, ինչ մեխանիզմների մասին է խոսքի վերջը։ Իրականում շատ լավ հարց եք տալիս, տեսեք, մենք այստեղ եւս մի կարևոր հանգամանք պետք է հաշվի առնենք։ Ցանկացած խոսք, որ դուրս է գալիս, հնչում է Ադրբեջանի նախագահի շուրթերից, դա դառնում է Ադրբեջան պետության արտաքին եւ ներքին քաղաքականության ուղեկից։ Սովորական քաղաքացին։ Այո, պետությունը շարժվում է այդ խոսքերը իրականացնելու ճանապարհով, այ թե մի երկրում չեն աշխատում ինստիտուտները, բռնապետական վարչակարգեն այդ երկիրը ամբողջովին ծառայեցում է այնտեղ իշխող բռնապետի շահերին կամ անգամ հայտարարությունների իրականացման եւ ամբիցիաներին։ Հիմա Ադրբեջանը մինչև Մարկյան Անդամության խորհրդի ձևաչափ բարձրացել է Ռուբեն Վարդանյանի հարցը։ Հասկանում եք, բոլոր հնարավոր միջազգային հայտարարություններում, հանդիպումներում Ալևը խոսում էր այդ մասին։ Դա դարձել է սկզբունքային խնդիր նրա համար եւ ի վերջո կարողացավ հասնել նրան, որ պաշտոնան կարվեց Վարդանյանը։ Հա, բնական է, որ այնտեղ Ալևը տվել էր որոշ խոստումներ, նույն Մյունխենում հայտարարել էր, որ պատրաստ է երկխոսել, բայց ոչ Վարդանյանի հետ, այսինքն այստեղ հրապարակային, բայց թվերային վստահ այլ խոստումներ եւս տվել էր, եւ նա հասավ իր ուզածին, Վարդանյանը պաշտոնան կարվեց։ Դրանից հետո եղավ այդ խոսակցության իմիտացիան, հա, երկու հանդիպում ռուս խաղապահների միջնորդությամբ, որոնք ընդամենը քննարկեցին կենցաղային ինչ-որ խնդիր, ինչպես դուք էլ նշեցիք, եւ հետո եղավ այս էսկալացիան։ Ինչի մասն է սա խոսում, որ Ադրբեջանը պատրաստ չէ, Ալևը պատրաստ չէ գնալ լուրջ, ուրեմն, երկխոսության զիջումների, քանի որ դա զիջում է համարում, հա, Ալևը պատրաստ է սեփական կամքը պարտադրելուն եւ որևէ այլախոհություն, երկխոսություն, փողզիջում իր համար անընդունելի է։ Մենք սա պետք է հաշվի առնենք, իսկ Ռուսաստանի միջնորդությամբ այդ տեղի ունեցած այսպես կոչված երկխոսությունը դա որևէ կերպ չի կարելի հավասարեցնել միջազգային մեխանիզմով երկխոսությանը։ Դա իրավիճակի, այո, իրավիճակի քայլը, երբ որ պետք է օգտագործում այդ մեխանիզմը աշխարհի աչքերին թոս փչելու համար։ Մենք պարզապես պետք է արդեն մեր հերթական, հա, բաստողումներից, թերացումներից դասեր քաղենք եւ թույլ չտանք, որ Ադրբեջանի նախագահը կարողանա իր ցանկացած կապրեզ իրականացնել, դրանով իսկ ավելի բյուրեղացնելով իր այդ միակողմանի անզիջում ոչ կարուցողական ուղեկիցը։ Հակառակը պետք է դրդել նրան, ուրեմն, անդադ նման խնդիրների։ Ես կարծում եմ Վարդանյանի պաշտոնակությունը ամեն դեպքում սխալ էր, որտեղ միակողմանի զիջում եղավ, որի ականատեսնեք մինչև հիմա ուր է, չկա, անգամ եթե այդ երկխոսությունն էլ եղել է, որևէ դրական արդյունք դրանով չի ապահովել, Լաչինի միջանցքը շարունակում է շրջափակված մնալ, արգելափակված մնալ, շարունակում է Ադրբեջանը շարունակում է լարել իրավիճակը, սրել ռետորաբանությունը, նաև ընդ որում ոչ միայն Արցախում, նաև Հայաստանի այդ սահմանին, եւ շարունակում է նման կոշտ եւ լկտի ռետորաբանությունը հայկական կողմերի հասցեին։ Դուք նշեցիք սկզբում, որ մեզ ցանկացած հարթակ պետք է բանակցային, այդ թվում եւ Ստեփանակերտ Բաքու հարթակը, եւ հիմա տեսնում ենք, որ եզրահանգում ենք, որ Ալիևը այնքան էլ միտված չի այդ ձևաչափով երկխոսել Արցախի բնակչության հետ, թե կուզի ինչպես ինքն է ձևակերպում։ Մենք պետք է շարունակենք խոսել սրա մասին։ Մենք պետք է միջազգային հանրությանը ասենք, այո, մեխանիզմներ ապահովեք, որպեսզի Ստեփանակերտ Բաքու երկխոսություն տեղ ունենա։ Թե պետք է հրաժարվենք հասկանալ, որ անիմաստը։ Տեսեք, հրաժարվելը Արցախի դեպքում Արցախին շատ ավելի խոցելի է դարձնում, որովհետև Արցախի անվտանգության ապահովման խնդիրը բավականաչափ բարդ է, հա, ցավոք սրտի Արցախը չունի, նման ներուժ Հայաստանը սահմանափակված է նոյեմբերի 9-ի փաստաթղթով, Ռուսաստանի Դաշնությունն էլ այսօր չի կարող գնալ լուրջ լարվածության
Ադրբեջանի հետ, այսինքն Արցախի կողմից որևէ խաղաղ գործընթացի մերժում կարող է լրջագույն հետևանքներ ունենալ։ Հայաստանի պարագայում ևս իրավիճակը բավականաչափ բարդ է, որտեղ այդ նույն ռազմական ներուժը մեր ցավոք սրտի բավարար չէ նաև մեր սահմանները լիարժեք պահելու, որը մեզ ևս խոցելի է դարձնում։ Հետևաբար դիվանագիտական ճակատը մշտապես ակտիվ պահելը դա շատ կարևոր է, բայց բավարար չէ միայն այսպես հանդիպումներ հանդիպումների համար գնալ, ներկայանալ, այսպես բճիճկան դնել և ուրեմն վերադառնալու ապրել սովորական առօրյա, ոչ, պետք է դնել բովանդակություն բոլոր բանակցությունների տակ, պետք է Ադրբեջանի նկատմամբ քաղաքական հնարքներ կիրառել, Ադրբեջանի բռնապետին ուրեմն մղելով հաճախ ոչ հավասարակշռ շահեր քայլերի, հա, նույն նպաստել, նույն Ադրբեջան արևմուտք հարաբերություններում լարվածությանը, նույն տեսեք հիմա դուք օրինակ բերեցիք Գերմանիայի կանսլերի հայտարարությունը, որը որոշակի այնուամենայնիվ խնդիրներ առաջացրեց Ադրբեջանի համար, պետք է փորձել լարվածություն առաջացնել Ադրբեջան Ռուսաստան հարաբերությունը, որը շատ կա, այսինքն դիվանագիտական քաղաքական գործիքակազմը մշտապես պետք է կիրառել։ Մենք պետք է հաշվի առնենք, որ բավականաչափ բարդ, անկանխատեսելի, անվերահսկելի գործընթացների ժամանակահատվածում ենք ապրում, բայց ոչինչ չանելն էլ դա հավասարազոր է քայլ առ քայլ հանձնվելու։ Պետք է դիվանագիտական հարթակում, եթե մենք չունենք այո ռազմական հարթակում հարցակման գնալու հնարություն, դիվանագիտական հարթակում պետք է մենք ինքներս փորձենք օրակարգ ձևավորել։ Ես հասկանում, որ դա էլ իր կողմից Ադրբեջանին մղում է նյարդային գործողություններին, որպիսին երեք տեղ ունեցած հարցակումներ, բայց հակառակ դեպքում նա փորձել է այլ գործիքակազմով քայլ առ քայլ պոկել այն, ինչ որ ուզում է և ունի իր օրակարգում։ Շնորհակալություն։ Զրուցեցինք տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ, ցտեսություն, կհանդիպենք։